Բարձր զարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկայի եթերում Ֆրանսիայի հրապարակից, այս պահին ես զրուցում եմ քաղաքական գործիչ Արավ Արթենյանի հետ, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Մեզ միանալու համար։ Պարոն Արթենյան, այստեղ ի սկզբանե ընդդիմությունը առաջ էր քաշում ազգային արժեքների հարցը, մենք տեսնում ենք, որ շատ հետաքրքիր է, այսպես կարելի է ինչ-որ իմաստով զարթոնք համարել ազգային երկերի գաղափարների եւ երազանքների, եւ այսօր մենք իմացանք, որ Երևան Today-ն էր հրապարակել հետաքննություն, որ Փաշինյան իր ձերքտակ փաստաթուղթեր հայտնել, որով Փաշինյանին Եվրոպան ստիպում է, որ շատ արագ պետք է տրանսգենդերներին առավելություն տա, կարծում ամուսնության, թե այդպիսի մի չհասցրեցի ամբողջապես ծանոթանալ։ Սա եւս փաստ է, որ լրիվ հակադիր կողմերի մասին մենք խոսք ունենք, այսինքն մի կողմից ազգային արժեքների, այո, որոշ թերություններով քաղաքական, բայց ազգային արժեքների հետևից գնացող, մյուս կողմից տրանսգենդերների, իրավունքների պաշտպանողների, հովանավորների, ձեր կարծիքով Փաշինյանը կգնա այդ քայլին, արդեն բացահայտ ստիպված է գնալու այդ քայլին, բացահայտ խաղա թե ոչ այդ իրաստով։ Նախ շնորհակալ եմ ինձ հյուրընկալելու համար։ Տեսեք, ինչ է այսօր կատարվում այս հրապարակում, այստեղ գնում է ապագա Հայաստանի պայքարը ներկա Հայաստանի դեմ։ Ներկա Հայաստանում մենք ունենք իրողություններ, որոնք մեր հասարակության կերակշռ մասի համար ուղղակի անընդունելի են։ Այդ իրողություններից մեկը կամ մեկին կարող ենք դասել նաև այդ տրանսգենդերների հավասարության իրավունքները եւ այլն եւ այլն։ Պետք է այսպես դիտարկենք, որ Նիկոլը կգնա բոլոր հնարավոր քայլերին, որոնք իրենց հիմքում կունենան իր իշխանության վերարտադրման կամ պատմական։ Բայց ինչու են հիմա արագացնում ձեր գնապում, կամ դա ինչով է նպաստելու իր իրավունքների իր իշխանության ապահովմանը։ Տեսեք, արագացնում են ինչու, որովհետև Նիկոլը նեղն է ընկել, Նիկոլը դիմում է օգնության համար, եւ այդ օգնությունը անատույց իհարկե չի տրամադրվելու, այդ օգնության դիմաց Նիկոլին դեմ են տալու տարբեր բաներ։ Ընդ որում, դեմ են տալու ոչ միայն եվրոպացիները, ոչ միայն արևմտամետ այլ ուժերը, դեմ է տալու նաեւ Ռուսաստանը, նաեւ Թուրքիան, նաեւ Ադրբեջանը։ Դեռ բոլորը օգտվում են։ Գաղտնիք չէ, որ 3 Ադրբեջանի արտգործնախարը հնչեցրեց Նիկոլի իշխանության մնալու համար իրենց նախապայմանները, դրանք են Տավուշի մարզից 7 գյուղի տրվումը Ադրբեջանին, այսինքն մեկ գյուղը Արարատի մարզում։ Այո, տեսեք ինչ է ստացվում, որ Ադրբեջանը փաստորեն բացահայտ կերպով Նիկոլին ասում է, որ եթե ուզում ես մնալ իշխանության եւ եթե ուզում ես ստանալ մեր օգնությունը, ինչպես ստացել ես վերջին 4 տարիների ընթացքում, դու պետք է մեզ եւս զիջումների գնաս, պետք է տրամադրես այդ գյուղերը, ընդ որում ասեմ ավելին, որ այդքանով իրանք իհարկե չեն սահմանապակվի, որովհետեւ իրենց համար լավ Հայաստանը դա առանց հայ Հայաստանն է, եւ այդ գիծը իրանք բռնել են ողջ պատմության ընթացքում։ Իհարկե Ադրբեջանը Coca-Cola-ի տարիքի երկիր է եւ իր հետագծի մասին խոսելը սխալ կլինի, բայց Թուրքիան, լինելով բավականին հին երկիր, միշտ ունեցել է իր հիմքերում այդ գաղափարախոսությունը, որ Հայաստանը քաղաքացիություն Ադրբեջանի վրա ակնհայտ է։ Թուրքիա Ադրբեջանի, այո, իհարկե, շատ լուրջ ազդեցություն ունի, բացի դրանից, այսօր Ադրբեջանի դիրքերը բավականին ուժեղացել են ռուս-ուկրաինական կոնֆլիկտի ֆոնին, եւ Ադրբեջանը ցավոք սրտի այսօր կարողանում է որոշ դեպքերում թելադրել իր խաղի կանոնները, քանի որ Ադրբեջանի նավթը եւ գազը շատ լուրջ արժեք են այսօր ներկայացնում Եվրոպայի համար։ Այսինքն այդ առումով մենք պետք է հասկանանք, որ ողջ աշխարհը Նիկոլին իշխանությունը ոչ թե պահելու համար, այլ պահելու դիմաց, նրանք շատ տարբեր բաներ են, պահելու դիմաց Նիկոլին ստիպում է գնալ տարբեր զիջումներ։ Հիմա այդ զիջումները մի դեպքում հողային զիջումներ են, մյուս դեպքում տրանսգերդերների ինչ-որ իրավունքների պաշտպանությունն է, մեկ այլ դեպքում դա կլինի Հայաստանում օրինակի համար հայրենական դաստիարակման
ինչ որ դժուններ ունեցող միավորների ընդհանրապես արգելումը, ես չեմ զարմանա, եթե վաղ ազգային ժողով մտնեն նախագիծ օրինակի համար, ասեն, որ սրանից հետո հայրենասիրական բաները պետք է ընդհանրապես մեր կենցաղից դուրս գա, քանի որ մենք հայերս պետք է գլոբալիզմի ենթարկվենք եւ դառնանք աշխարհի քաղաքացիներ։ Դրա համար սпасել Նիկոլից որևէ դրական ազդակ անիմաստ է, այդ մարդը եւ իր իշխանությունը լծված է մեկ նպատակին, այն է մնալ իշխանության։ Եվ մնում են իշխանության մեկ պարզ պատճառով, սպանդի են ենթարկել 5000-ից ավել զինվորներ, COVID-ի արդյունքով 11000-ից ավել մարդ եւ իհարկե հասկանում են, որ ուշ թե շուտ պետք է պատասխան տան այդ սպանդի համար եւ փորձում են ուղղակի ձգեն պատասխան տալու ժամկետը։ Այստեղ տեսեք, ես կարթում Երևան թե դեհոդվածը սա շատ կարճ ու անձնական թեմաների, որ չի հասցրել, որ այո, նաև ամուսնության մասին է խոսք գնում։ Այսինքն նույնասեռական տղամարդկանց եւ կանանց ամուսնության հարցի թույլտվություն։ Սա ընդհանրապես ընտանիքի գաղափարի պղծումն է, որին գնում են վերջին տարիներին հատկապես ակտիվորեն Հայաստանի այս իշխանությունները։ Տես Բորիս ջան, չեմ ուզում շատ կոպիտ արտահայտվեմ, մենք որպես հասարակություն եւ ես որպես մարդ շատ լավ գիտակցում եմ, որ նման ուղղացումներով մարդիկ կան հերքել իրենց արկայությունը թե մեր երկրում, թե ցանկացած այլ երկրում, մենք չենք կարող։ Միայն խնդիրը, որ ես ունեմ իմ անձնական մոտեցումը, որ չի կարելի նման շեղումներով մարդկանց տրամադրել բեմահարթակ, որպեսզի իրենք խոսեն իրենց իրավունքների մասին, չի կարելի նման բաները պետության կողմից արտոնվի, քանի որ երբ որ մի բանը դառնում է սովորական, դա նշանակում է, որ միանշանակ նույնիսկ այն մարդիկ, որոնք այդպիսինը չեն կարող նախընտրեն դառնան այդպիսինը, քանի որ այդ ոլորտներ սովորաբար պետության կողմից շատ դուրս գումարներ են սրսկվում։ Եվ դրսից։ Եվ դրսից, իհարկե, այսինքն այդ նման տիպի մարդկանց իրավունքները պաշտպանության համար միլիոնավոր դոլարներ են ներարկվում, եւ այդ համայնքները արցունքում շատ մեծ կազմակերպություն կա, պարոն Վարդենյան, հիմա էլ կա, անունը չտամ, գովաշ չլինի, մարդիկ չգնան այդ ճանապարհով փող աշխատելու, բայց լրիվ նորմալ օրենտացիա ունեցող տղամարդիկ տվան են նույնասեռական են ներկայանում, որպեսզի նոր գրանտներ ստանան, այնպես որ փողը կարող է շատ բարձր։ Բորիս ջան, համոզված եմ, դու էլ զավակներ ունես, ես գիտակցում եմ, որ կան գեյեր, հա, իրենք կան, մենք չենք կարող վիճել այդ բանը, բայց ես չեմ ուզում, որպեսզի իմ որդին կամ իմ աղջիկը կամ իմ թոռնիկները մեծանան մի երկրում, որտեղ դպրոցում դա դիտարկվում է որպես հա դա շատ նորմալ է, հələ մի բան էլ իրավունքները պաշտպանված են։ Ես չեմ ցույց տալի, չէ՞ որ ես նորմալ եմ։ Դու փողոցով քայլելուց ցույց ես տալի, որ դու նորմալ ես։ Ինչու՞ պետք է իրանք ցույց տան, որ մենք ուրիշ ձև ենք։ Իմ ասածը հենց դա էր, որ այսօր նորմալ ցերական օրենտացիա ունեցող մարդիկ, ասենք փողոցով քայլելուց չեն ասում, այ մենք այսօր գնալու ենք ոչինչ բան անենք, դա ոչ թե կամ ֆնագ են բռնում ձեռները ու երթանում։ Դա իրենց անձնական գործներ։ Դրա համար ես ասում եմ, որ անձնական գործը չեն յուղորթական խոսքով ասած կողում ուրիշի աչքը, դա իրենց է վերաբերում, բայց իհարկե ռոպագանդան մեզ դերում։ Ընդհանրապես վերադառնալով այստեղ հանրահավաքին, ինչ եք տեսնում, արդեն մոտ երկու շաբաթ է ակտիվ փողոցային պայքար է գնում, ինչպես եք գնահատում դուք իրավիճակը։ Ես գնահատում եմ որպես զարթոնք։ Իհարկե ես չի ակնկալում, որ առաջօրվանից մենք ունենալու ենք 100 հազարավոր հայրենակիցների միացումը այս պայքարին, բայց նաև մենք պետք է հասկանանք եւ դիտակցենք ամենա ծանրագույն վնասը, որը Նիկոլ եւ իր շայքան հասցրել են մեր երկրին, դա հուսալեկությունն է։ Իրոք 2018-ին 100 հազարավոր մարդիկ հույս ունեին ավելի լավ ապագայի։ Ես երբևիցե այս անցած 4 տարիների ընթացքում չեմ մեղադրել որևէ մեկին, ով 2018-ին փողոց է դուրս եկել, որովհետեւ դրդապատճառները հասկանալի էին, մարդիկ ուզում էին ավելի լավ կյանք, ինչը նորմալ է ցանկացած երկրի, ցանկացած քաղաքացու համար։ Բայց մի այլ հարց է, որ սպասումները Նիկոլի շատ-շատ ավելի բարձր էին, քան Հայաստանի պատմության մեջ, նորագույն պատմության մեջ որևէ իշխանությունից, քանի որ հարթակից այդքան խոստումներ էին ընջեցվել, որ ժողովուրդ ուղղակի սպասում էր, որ հեսա երկնքից մանանա հետապվելու իրենց գլխին։ Եվ արդյունքում հուսահատությունը այս իշխանությունից եւ ընդհանրապես Հայաստանի քաղաքական դաշտից շատ ավելի մեծ է, կամ երբևէ եղել է, եւ այդ հուսահատությունը կոտրել է, ջարդել է, մարդկանց կրկին փողոցանել է ժամանակ
պահանջում։ Մարդիկ պետք է այս հարթակում առաջին հերթին իրենց տեսնեն։ Հասկանան, որ այս պայքարը ոչ թե սոս քաղաքական պայքար է, եւ այս պայքարի հիմքում դրված է մեկ անձի կամ մեկ կուսակցության իշխանության բերելուն, այս պայքարը շատ ավելի գլոբալ է։ Այս պայքարը մեր հայրենիքը վերահաս վտանգներից փրկելու պայքար է։ Վերջը պետք է նկատել, որ այս իշխանությունները անդիմություն են եղել առնվազն 20 տարի, իհարկե մենք չենք անկկալում, որ այսօր անդիմությունը 20 տարի անդիմություն լինի, բայց 20 տարի աշխատանք է տարվել եւ հանրությանը պատրաստվել էր հենց այդ օրվա համար։ Այո, մենք պետք է հետ գնանք 2008 թվականին։ Դրանից առաջ Գաբր Քոչյանի իշխանության ժամանակ էլ տարբեր փորձեր եղան։ Փորձերը շատ են եղել, ուղղակի այդ ժամանակ կարծես թե մեր քաղաքացիները շատ ավելի գիտակից էին իրենց մեծամասնությամբ։ Հետո աշխատանքը ի վերջո բերեց իր արդյունքներին։ Տես Բորիս ջան, այսօր եթե մենք նայում ենք ավելի շատ ընդդիմադիր ուղղացում ունեցող լրատվամիջոցների քանակը եւ այս վերջի 6-7 ամսում ստեղծված իշխանական քարոշչական մեխանիզմները, մենք ուղղակի անգամներով զիջում ենք, անգամներով, ընդ որում կարելի ասել միգուցե 50 կամ 100 անգամով։ Ես Facebook-ով բավականին հաճախ եմ Facebook-ում լինում եւ անընդհատ էջերը թերթելուց վերնագրերի վրա զարմանում եմ, բայց տեսնում եմ, որ կարդացող կա։ Անոր մի բան նկատենք, ես որպես մեդիայի մեջ չի մարդ, որը եւ նաեւ նախկին իշխանությունների ժամանակ աշխատել է, այն ժամանակ արևմուտքից եկող ամբողջ ֆինանսական ռեսուրսները դրվում էր անդիմությանը սպասարկելու վրա, իշխանությունը հարվածելու գործի։ Մինչդեռ այսօր հակառակն է, եւ իշխանության փողերն են ծառայում այսօրվա իշխանության պրոպագանդային եւ արևմուտքից եկող փողերն ու ազատություն ռադիոկայան ֆակտոր չգիտեմ։ Բազարում լրատվամիջոցներ կան, ԿՊ-ի ստեղծած լրատվամիջոցները նաեւ, եւ սա այո, պրոպագանդան շատ մեծ է, դժվար է այսօր անդիմությանը։ Բացի դրանից նաեւ քանի ինչ օվերտոնի պատուաններ են բացվել անցած 4 տարիների ընթացքում, 5 տարի առաջ, եթե մեկը ինձ կամ քեզ մոտենար ու ասել, որ Վեհապար Հայրապետի վրա հարձակում է լինելու եւ հասարակությունը դա հեշտ կուլ կտա, ես ուզուցի ցավալու ենք, ասել ենք, կարելի է ուրիշ չեք ասում, չի կարա այդպես բանել։ Այսօր այլևս դա զարմանալի չէ։ Այսօր իշխանական պատգամավորները բացի բաց են արդեն, հա, վարկաբեկում եկեղեցին։ Բացի բաց են։ Վարչապետը վերականում Արցախի հարցը, ամեն ինչը վարչապետը վերականում, ասում են, այ ես 5000 երեխուն տարես սպանդի եմ ընդարձակ։ Կարայից։ Կարայից սպանեի, բայց դե հիմա տենց եմ ուզել։ Ու մյուս օրը նա արտանանում է։ Սա նոնսենս է, որի հետ մենք պետք է հաշվի նստենք, եւ այդ նոնսենսի գլխավորագույն պատճառը հենց անտարբերությունը եւ հուսալակությունը։ Այս հարթակը այդ դա ջարդելու համար է։ Մենք պետք է ժողովրդի մեջ նորից հույս հատնանք։ Ես իրոք ժողովրդին հասկանում եմ, երբ որ դու սպասում ես 100%-անոց արդյունքի ու ստանում ես 0, ոչ թե 1 կամ 2, ապա քո հուսալակությունը լինում է ֆենոմենալ բարձր աստիճանի։ Եվ վերադառնալով հարցին, թե ինչ եմ ես սպասում այս հարթակից, ես սպասում եմ հենց այդ ժարդոմքը։ Ես սպասում եմ, որ մեր ժողովուրդը արտանալու է, այդ թմբիրից դուրս գա եւ հասկանա, որ այստեղ հավաքված մարդիկ ոչ թե անձնական իրենց շահերի ձեռներով խնդիրներ են լուծում, ինչպես իշխանական քարոշչի մեքենան ասում, այլ ուղղակի իրոք զբաղված է մեր ժողովրդի համար ապագա ստեղծելով, այն ապագան, որի մասին են տխմար Նիկոլներ խոսում։ Իրոք ապագա կա, այո, կա, բայց առանց Նիկոլի կա, որովհետև Նիկոլով մենք ուղղակի զրկված ենք լինելու մեր երկիրը ունենալուց։ Այսօր արդեն թուրքերը, ադրբեջանցիները շատ հանգիստ են փողոցով ման են գալի, բայց մեր ազգային անվտանգության ծառայությունը քովուի մետևից է։ Դա իրենց պահանջները նայեք, իրենց պահանջները նայում եք, ինչ որ տեղ չկա, որտեղ ասես կբավարարվեն։ Երևանը խոսում շատ հետաքրքիր բան կա, կան շերտեր մարդկանց, որոնք այս պարքարին դեռևս չեն միացել, բայց կասկածնորը կմիանան։ Առաջի շերտը, որ կուզենամ նշեմ, դա ծրագրավորողների շերտը։ Շատ հետաքրքիր է, որ 2018-ին նույն սինոպսիս ընկերության աշխատակիցները հիշում են, սա փողոց էին փակում իրանց հիմնարկի դեմ։ Այսօր ես դեռևս իրանց չեմ տեսնում։ Ինչու? Որովհետև ցավոք սրտի իրենց համար հայրենիքը ավելի շատ կոմպյուտերի մեջ է, համակարգիչի մեջ է, քան փողոցում։ Իսկ այն ժամանակ հերվացել են։ Այն ժամանակ Նիկոլի գաղափարախոսությունը ազատությունն էր։
ինքը չեր խոսում հայրենասիրությունից, Նիկոլը ոչ մի անգամ հետ գնացեք իր ճառերը, նայեք, ոչ մի անգամ հայրենասիրության մասին ինքը չի խոսած, ինքը խոսացել է ազատությունից, այս 30-40 տարվա մեջ մեծացած ծերունդների համար ազատություն բառը շատ ավելի մեծ արժեք է իր մեջ կրում, կամ հայրենասիրությունը, մենք պետք է իրենց մեջ արտացնենք հայրենասիրությունը, եւ գալով իրենց ասեմ, որ իրենց թվում է, թե անկախ Հայաստանի Հանրապետությունում գործող իշխանությունից իրենք միշտ ունենալու են գործ, քանի որ իրենց գործը համացանցում է ոչ թե փողոցում, բայց արի մի պարզ բան հասկանանք, ակնհայտ է, ոչ մեկ չի կասկածում, որ Ռուսաստանի դաշնությունը իր շահերից ելնելով ի վերջո Նիկոլին ստիպելու է գնալ ամեն ինչին, ինչ որ իրանք ուզենան, այսինքն արևմուտք Ռուսաստան պայքարի մեջ այս հողի վրա միանշանակ մեկ է հաղթելու Ռուսաստան, բայց ինչ է դրան հետևելու, դրան հետևելու այն, որ Հայաստանը հայտնվելու է սանկցիաների տակ, ինչպես եւ Ռուսաստանն է այսօր հայտնվել, եւ դրա պատճառով այդ 25-30 հազար հոգանոց համայնքը ծրագրավորողների մնալու է անգործ, իրենք դա պետք է հասկանան։ Համ արդեն լավ միտք ասցիք, լավ քննարկման տեղ բացիք, այ տեսեք իրենք էլ ծրագրավորողների շատերը կարծում որ այստեղ են պրոռուսական ուժերը, եւ ահա այստեղ, եթե այստեղում հարթակում կանգնած մարդիկ կան իշխանության, իրենք են Ռուսաստանի կամքը կատարելու։ Ես իհարկե գիտեմ, որ հակառակն է, որովհետև բացի նրանից, որ այստեղ այո կան պրոռուսական ուժեր եւ շատ լավ է որ կան, բայց այստեղ չկան ռուսահպատակ ուժեր, այսինքն պրոռուսական լինելը, դաշնակցային հարաբերություններին կողմ լինելը եւ ուղղակի ռուսներին հպատակվելը, դրանք տարբեր բաներ են։ Դες ոչ ջան, լրիվ քո եթե համաձայնեմ, կարծիքը երևի թե այդպեսին է, բայց ես կարծում եմ, որ ես կբնութագրի այս շարժումը համահայկական շարժում, ոչ թե պրոռուսական կամ պրոարևմտյան։ Ինչ է տեղի ունենում այսօր։ Մենք, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ունենք բացառիկ շանս, բացառիկ Հայաստանը շատ լուրջ տեմպերով զարգացնելու։ Այդ բացառիկ շանսը ստեղծել է ռուս-ուկրաինական զինված գործողությունների արդյունքում։ Ինչ է տեղի ունենում այսօր, չունենալով որևէ բնական պաշարներ, որոնք շատ հետարքիր են աշխարհի համար, մենք շատ կարևորագույն դեր կարող ենք ստանձնել Ռուսաստան արևմուտք կապերի մեջ, շատ կարևորագույն, բայց դրա համար մենք պետք է իշխանության բերենք կարող մարդկանց, որոնք կարող են երկու կողմերի հետ հավասարը հավասարի պես բանակցենք։ Իմ ասած ինչն է, որ եթե մնա Նիկոլը, ինքը մեկը հպատակ է, մի օր թուրքը հպատակ է, մի օր արևմուտքը, իր աթոռը պահելն է Հայաստանը։ Հիմա եթե Ռուսաստանը Նիկոլից ստանա ամեն ինչ, ես դա մեղադրելով չեմ ասում, Ռուսաստանը ունի իր ազգային շահերը, ցանկացած երկիր ունի իր ազգային շահերը, միայն հարցը որ ինչպես ենք մենք մեզ դրսևորում այդ շահերի ներքո։ Նիկոլի օրոք մենք միանշանակ հայտնվելու ենք Ռուսաստանի 100%-անոց ազդեցության տակ, շատ վատ իմաստով, հպատակության իմաստով, եւ արդյունքում արևմուտքը Եվրոպան մեր վրա կիրառելու են բազմաթիվ հազարավոր սանկցիաներ, որոնց արդյունքում մեր ժողովուրդը ուղղակի տնտեսապես կամ հակառակ սցենարը կարող լինել, որպեսզի միայն մեկ սցենար չքննարկենք, Նիկոլ Փաշինյանը հանուն արևմուտքի կարող է հարվածել Ռուսաստանին մեջքից, եւ այս անգամ մենք հայտնվենք Ռուսաստանի դրդի տակ։ Վերջնա արդյունքը միևնույնն է այս խաղի մեջ, քանի որ Ռուսաստանը այս ռեգիոնում շատ ավելի ուժեղ է, կամ ցանկացած այլ արևմուտքի ներկայացուցիչ, վերջին արդյունքում միևնույնն է Ռուսաստանը հաղթելու է։ Դրա համար մեզ ինչ է պետք, մեզ պետք է ի սկզբանե կանխատեսելով բոլոր վտանգները իշխանության բերել մարդկանց, որոնք կարող են գնան Մոսկվա, հետո գնան Վաշինգտոն, հետո գնան Բրյուսել, եւ կարողանան երեք կողմերի հետ ստեղծել համագործակցային հավասար պայմաններով լուրջ հարաբերություններ, որոնց արդյունքում, նորից եմ ասում, Հայաստանը ռուսերեն ասած կոնֆետկա է դառնալու։ Հայաստանը այսօր հարթակ է նաեւ բազմաթիվ հազարավոր ռուսաստանցիների համար, որոնք եկել են, տեղափոխվել են այստեղ, մենք դեռևս չենք համում այն բոլոր օգուտները, որոնք կարող են քամել այս կոնֆլիկտից։ Ռուսաստանը ի վերջո գերպետություն է, որը իր շահերը ամբնդելու է մինչև վերջ, նույն ձևի Ամերիկայի Միացյալ Նահանգները, նույն ձևի Եվրոպական Միությունը։ Հիմա որտեղ է Հայաստանը այս ամբողջ խաղի մեջ։ Ցավոք սրտի Նիկոլի օրոք Հայաստանը տոսրատակ է։ Ընդ որում ասում եմ, վերջնա արդյունքում, քանի որ Նիկոլը չունի սեփական եսը, հայտնվելու է Թուրքիտակ, բայց
Rusastani paimannerov. Havatatsek, ես շատ վատ բան եմ ասում, բայց մենք շատ մոտ ենք 1920-ականների պատմությանը, երբ որ Հայաստանը ուղղակի բաժանվեց, հա, Սովետական Միությանը եւ Թուրքիայի միջեւ։ Մենք նույն բանի մեջ ենք հայտնվել, ընդ որում այն մասը, որը կմնա Ռուսաստանի տակ, միանգամից կրկնում եմ, ընկնելու է սանկցիաների տակ եւ տնտեսապես շատ վատ վիճակում հայտնվի, դե Թուրքիայի տակ գտնվածը պարզա բնաջնջելու։ Այսինքն, մեր ժողովուրդը պետք է հասկանա հետեւյալը, մեզ այսօր օր առաջ պետք է հեռացնել այս անիմաստ ամբովանդակ մարդասպանություն բերող իշխանությանը եւ բերել մարդկանց, որոնք կարող են բոլոր կողմերի հետ բանակցել եւ հավաստիացնում են, որ արդյունքում Հայաստանը շատ արագ տեմպերով կարող է զարգանալ, շատ արագ կարող է զարգանալ, մենք պետք է օգտվենք։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Վարդանյան, իսկապես խոսեցինք թեմաներից, որի մասին այսօրին չենք խոսել այստեղից ու հետաքրքիր նաեւ դիտակետերը, որ ներկայացրեցիք, այո, հասարակությունը մտածելու տեղ ունի, որովհետեւ այդպես մենք միասին բացեցինք, հասկացանք, որ Փաշինյանի իշխանությունը ոչ պրոռուսական է, ոչ պրոամերիկան, Փաշինյանի իշխանությունը ուղղակի դավաճանական է, որը հանուն իր իշխանության ապահովման պարտավորված է սպասարկել բոլորին, ով իր իշխանության անվտանգության երաշխիքներ կտա։ Թողով մարմարաճառի իշխանությունը լինի։ Այո, ցավոք սրտի։ Շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում եք քաղաքական գործիչ Արա Վարդանյանի հետ Ֆրանսիայի հարաբերակից։ Շնորհակալ եմ, ցտեսություն, կհանդիպենք։